Նիկոլ Փաշինյանի պահվածքը ամեն օր էլ նույն կերպարում, նույն բանի մեջ է։ Նույն տգիտության, ինչպես ինքն է ասում։ Դե տգիտությանը ինքը իր բերանով էր այն ժամանակ ասում, որ մենք 7 տարի է նույն դասարանում ենք մնացել, 7 տարի է որ ինչի համար տգետ ենք, դրա համար մնացել ենք, ասում են նույն դասարանում, չէ։ Այդ մարդը բաց ձևով հանրությանը ներկայացնում է, ասում է, մենք ով ենք ու մեզանից դուք ինչ եք սպասում։ Եթե մենք այսօր տգետ ենք, տգետից ինչ եք սպասում։ Ժողովուրդն էլ նայում ենք, ասում ենք, դե ինչ, այն ինչ կա այսօրվա իրավիճակում։ Բայց ինքը կրթելը նորաձև է արշավ է սկսել։ Դե փորձում են մի ձևի իրաց այդ տգիտության սերմացնեն, որ այս ազգի ավելի նվաստացուցիչ կերպար ձևավորեն, թե միջազգային, թե ժողովրդի մեջ։ Այստեղ ասելու բան չկա, իրանք իրանց գոյությունը ամեն ձևի փորձում են բոլոր թե տգիտության ոլորտում, թե